아무리 어떻게 꿈쩍도 아멘. 마치라 칸추린 들어가서 호코 하이튼슌 이라 칸추리 오쿠티 하마 제네라 서범 서그라인 안터츠므네르 메스 호칼루 뉴트 호르페스 탈리센 아소 호쿠 헤남키 아르타이투츠나 마르카인 안지 브라 Եվ հին կտակարանի եւ նոր կտակարանի կտրվածքով եւ մենք հատկապես նստում ենք Դանիելի մարգարեության մեջ, երբ աստծո շնորհով մարդը կարողանում է տեսնել այն, ինչ որ հետո պիտի գա եւ գուցե ամեն բան չէ, որ հասկանում է։ Բայց փոխանցում է այն, ինչ որ կա։ Եվ անգամ իր չհասկացածը իր տեսիլքի մեջ հարցնում է, որպեսզի տեսիլքում անգամ իրեն բացատրվի։ Եվ նաեւ դրանով մեզ բավական լուրջ հուշում է տալիս, որպեսզի մենք հանկարծ տեսիլքների ու երազների հետևից չընկնենք, որտեղ դրա պատճառով շատերը մոլորվեցին։ Այլ կարողանանք հստակ, եթե անգամ մենք գիտակցում ենք, որ արտասովոր էր մեր տեսածը եւ Աստվածային ինչ-որ միջամտություն կար, ուրեմն պետք է Աստծուն նաեւ փնտրենք, որպեսզի Աստված ինքը հուշումն անի։ Այլապես եթե մենք ընկնենք տարբեր մարդկանց հետևից, ով կարող են մեկնել, ով չէ, մենք կարող ենք ընկնել բավական լուրջ խաբեբաների ձեռքը եւ կարող են մեր հավատքային անկեղծությունը օգտագործել այնպես, ինչպես տեղի ունենում բոլոր դարերում, իդեմս հավատքին զուգահեռ սնահավատական, սնապաշտական եւ նաեւ ավելի եսպես ահարկու բառեր չասեմ, հա մութ ուժերին ծառայող մարդկանց միջոցով, ինչպես իմենք գուշակներ, աստագուշակներ եւ այլն։ Հետեւար, որպեսզի մենք երազների տեսիլքների հետևից չընկնենք, ամեն դեպքում Սուրբ Գրքի շրջանակից դա դուրս չպիտի գա։ Եվ այն բոլոր բաները, որոնք որ օգտակար են եղել մարդկային ազգի ամբողջ հրկաբանական ճամփորդության մեջ, ներառված են Սուրբ Գրքում։ Նույնը կլինի Հովսեփի երազները, նույնը կլինի տեսիլքները, նույնը կլինի Հովանու հայտնություն, այսինքն այն բոլոր ինչ որ մեզ իբրև համընդհանուր իմաստով Քրիստոսի մեծ ընտանիք պետք է որպեսի մենք իմանանք մեր համընդհանուր քրկության ճանապարհին Աստված մեզ հայտնել է։ Դրանից ավելի դեպքում մենք զգուշ պիտի լինենք։ Այլապես կարող ենք իրոք Պողոս Առաքյալը ասած, անգամ հրեշտակը կարող է երկնքից իջնել, այլ բան քարոզել, իսկ եթե հրեշտակ իջնի, մեզ քարոզածից տարբեր լինի, թող նզովյա լինի, որտեղ կարող է մեր սպասումը օգտագործվել Աստծո հակառակորդ չար զորության կողմից մեզ խաբելու համար։ Հետևաբար պետք է զգուշ լինենք։ Եվ Պողոս Առաքյալը այս խոսքը, որը Կորինթոսի քրիստոնյաներին էր ուղված, որտեղ իրենք Սուրբ Հոգու շնորհների վրա բևեռվել էին, եւ մի տեսակ անընդհատ Աստծուն խնդրում էին, որպեսզի շնորհտար եւ դուրս էր գալիս, որ անգամ ստիպում, հա մի տեսակ, որ եթե քրիստոնյա եմ եւ եթե քեզ հաճել եմ, նշան ցույց տուր ինձ, եթե այդ նշանը թող արտահայտվի Սուրբ Հոգու տեսանելի ինչ որ շնորհով։ Եվ իրենք հատկապես ուշադրություն են դարձնում այնպես, ինչպես այժմ գլոսոլալիա երևույթ է կոչվում լեզվախոսության, հա որ հատկապես կա 50-ական կամ պենտեկոստիական, այլ կերպ ասած հոգեգալեստական ուղություններում, որոնք հիմնականում Աստծո Հոգու այցելությունը փորձում են դիտարկել միմիայն լեզվախոսության արդյունքում։ Այնինչ Աստծո Սուրբ Հոգու գալեստյան արտահայտությունը կարող է տարբեր լինել, եւ Աստված ամեն մեկին տալիս է հոգու հայտնություն յուրաքանչյուրի օգուտի համար։ Եվ եթե որը մեկը լեզվախոսություն ունենա, բայց դա իրեն հոգեոր օգուտ չտա, ուրեմն իմաստը, որ ինքն ունենա, Աստված չի տա, իրեն այլ շնորհ կտա, որ օգտակար լինի։ Որտեղ նպատակը ոչ թե շնորհն է, այլ նպատակն է, որպեսզի մենք հոգեոր շահ ունենալով Աստծուն ավելի մտերիմ լինենք։ Կարճ նպատակը Քրիստոսը, ոչ թե նվերը։ Եվ երբ պատկերացրեք մեկը, որ մեզ նվեր է տալիս, մենք այդ նվերի շուրջ, հա, այսպես լուրջ խոկանք այդ նվերին, այս նվերը վերցնենք, այս կողմ ընկում տնենք եւ նվեր տվողին բանի տեղ չտնենք։ Ասկի շնորհակալություն են չասենք։ Եվ չմտածենք ինչու տվեց, ինչ առիթով տվեց, դրա նպատակն ինչ էր, ես օգտագործելու ու չէ, ինչ էր։ Հետևաբար մարգարեության շնորը, երբ տրվում էր հատկապես ինքը տակարանում, սա նախապատրաստությունն էր Քրիստոսի գալուստի։ Եվ դրա համար ամբողջ ինքը տակարանն է կոչվում ստվեր այն լույսի համեմատությամբ, որը Քրիստոս էր կենթանի կերպով մեզ մատուցված։ Եվ հետևաբար մենք պետք է հասկանանք, թե ինչու Աստված բացեց Դանիելին այս ամենը, որպեսզի մենք հետո սերունդներն են, իր ժամանակակիցներ, Քրիստոսից առաջ եղած սերունդն են, հստակ հիշի, որ Աստված է, հա, այդ տվողը եւ վերցնողը, եւ Աստծո ծրագրի մեջ այդ ամբողջը ոչ ոք, հա, դրանից դուրս չէ։ Եվ անգամ եթե Հայաստանում ընտրություններ են, դա էլ դեռ չէ։ Հա, Աստված այս ամենից տեղյակ է։ Եվ ամեն մեկս մեր տնտեսության մեջ պատասխանատու ենք, լավն ենք կամ վատն ենք, քչի կամ մեծի մեջ,
Եվ ամեն մեկս ըստ մեր վաստակի, ըստ մեր հավատի, ըստ մեր գործերի պատասխանատվություն պիտի ունենանք Աստծո առաջ։ Հա, եւ ասում ենք գալու է ըստ իմ ավետարանի դատելու բոլորին ըստ իրենց գործերի, ասում է Սուրբ Պողոս։ Եվ դրա համար այսօրվա ընթերցումը Դանիելի մարգարեությունից է, որտեղ Դանիելը իր տեսիլքն է պատմում, թե ինչպես ինքը տեսավ, եւ խոսում է սիմվոլիկ կերպով այդ տեսիլքին, այդ բացատրության այն բոլոր բաների մասին, ինչ որ մարդկությանը պիտի հանդիպի Աստծո նախապես ցույց տրված այս երազի տեսիլքի միջոցով։ Դանիելի մարգարեության 7-րդ գլխից են ընթերցում։ Ես Դանիելը գիշերային տեսիլքում տեսնում էի, որ ահա երկնքի չորս սողմերը բախում էին մեծ ծովը։ Եվ ծովից դուրս էին գալիս տարբեր կերպարանքով 4 մեծամեծ գազաններ։ Առաջինը նման էր թևավոր մատակարյուցի, և նրա թևերը արծվի թևերի նման էին։ Ես նայում եմ, մինչև որ նրա թևերը թափվեցին, նա պարզ երևաց գետնին և կանգնեց ինչպես մարդը ոտքերի վրա, ու մարդու սիրտ տրվեց նրան։ Իսկ ահա երկրորդ գազանը նման էր արջի, մի կողմ էր կանգնած և երեք կողոսկրեր կային բերանում ժանիքների մեջ։ Այսպես էին ասում նրան. «Երիր կեր շատերի մարմինը»։ Դրանից հետո նայում է, և ահա տեսա մի այլ գազան ընձի նման։ Նրա վրա թրջունի 4 թևեր կային, գազանը 4 գլուխ ուներ և իշխանություն տրվեց նրան։ Դրանից հետո դարձյալ նայում է, և ահա տեսա 4-րդ գազանին, որ ահեղ, զարմանալի և առավել հզոր էր։ Նրա ժանիքները երկաթյա էին, ուտում մանրում էր և մնացորդները ոտքի տակ կոտրատում։ Սա ավելի այլակերպ էր, քան նրանից առաջ բոլոր գազանները։ 10 եղջյուր ուներ։ Ապշած նայում էին նրա եղջյուրներին, և ահա մի ուրիշ փոքրիկ եղջյուր էր դուրս գալիս դրանց միջից։ Նախկիններից 3 եղջյուրներ թափվում էին նրա առաջ, և ահա մարդու աչքերի պես աչքեր կային այդ եղջյուրի վրա։ Նայում մի բերան, որ մեծ-մեծ բաներ էր բարբարում։ Նայում էին, մինչև որ աթոռներ դրվեցին, և մի ծերունի նստում էր այնտեղ։ Նրա հագուստը ձյան պես սպիտակ էր։ Նրա գլխի մազերը մաքուր էին գերմի նման, նրա աթոռը կրակի բոցի նման, և նրա անիվներն ինչպես բորբոքված կրակ։ Նրա առջևից հոսում էր կրակե հորդ մի կետ, հազարավորներ պաշտում էին նրան, և բյուրավորներ կային նրա առջև։ Նատյան նստեց, և գրքերը բացվեցին։ Այն ժամանակ ես շարունակում էին այլ-այլ մեծամեծ խոսքերի պատճառով, որ այդ եղջյուրն էր խոսում, մինչև որ գազանը վերացավ ու կորավ, և նրա մարմինը տրվեց կրակին այլվելու։ Մյուս գազանների իշխանությունը վերացվեց, և կյանքի երկարության որոշակի ժամանակ տրվեց նրանց։ Գիշերային տեսիլքում տեսնում էի, որ ահա երկնքի ամպերի միջից գալիս էր մեկը մարդու որդու նման, և հասնում ծերունուն։ Նա բերվեց նրա առջև։ Նրան իշխանություն, պատիվ և արքայություն տրվեց։ Բոլոր ազգերը, ժողովուրդներն ու լեզուները պիտի ծառայեն նրան։ Նրա իշխանությունը հավիտենական իշխանություն է, որ չի անցնի, և նրա թագավորությունը չի կործանվի։ Իմ հոգին սոսկաց իմ մարմնում, իմ Դանիելիս մեջ, և իմ գլխի տեսիլքը խրովեց ինձ։ Մոտեցա այնտեղ գտնվողներից մեկին և խնդրում էի ճշմարտություն իմանալ այդ բոլորի մասին։ Նա ինձ ասաց ճշմարտությունը հայտնեց ինձ այդ խոսքերի մեկնությունը։ Այդ 4 մեծամեծ գազանները նշանակում են, որ 4 թագավորություններ պիտի բարձրանան երկրի վրա։ Ապա բարձրյալ Աստծո սրբերը պիտի ելնեն և առնեն թագավորությունը և պահեն այն հավիտյան հավիտենից։ Քննում էի ճշմարտությունը 4-րդ գազանի մասին, որովհետև նա առավել այլակերպ էր, քան բոլոր գազաններն ու հույժ ահազդու։ Նրա ժանիքները երկաթյա էին և նրա մագինները պղնձյալ։ Նա ուտում էր և մանրում, և մնացորդները կոտրատում ոտքերի տակ։ Նաև քննում էի ճշմարտությունը նրա գլխի 10 եղջյուրների մասին և այն մյուսի մասին, որ ելնում և թափում էր 3 եղջյուրները, որ աչքեր ուներ և բերան, որ մեծ-մեծ բաներ էր խոսում, և նրա տեսքը առավել մեծ էր, քան մյուսներին է։ Տեսնում էի, որ այդ եղջյուրը պատերազմում էր սրբերի դեմ և հաղթում էր նրանց, մինչև որ եկավ ծերունին և իրավունք տվեց բարձյալի սրբերին։ Ժամանակը հասավ և սրբերը տիրեցին թագավորությանը։ Նա ասաց. 4-րդ գազանը նշանակում է, որ 4-րդ թագավորության դեմ պիտի լինի 4-րդ թագավորություն պիտի լինի երկրում, որ այն ավելի մեծ պիտի լինի, քան բոլոր թագավորությունները, ուր պիտի տա ամբողջ երկիրը պիտի կողոտի և հարվածի։ Իսկ նրա 10 եղջյուրները նշանակում են, որ 10 թագավորներ պիտի բարձրանան, և նրանցից հետո պիտի բարձրանա մեկ ուրիշը, որ ավելի չար պիտի լինի, քան բոլոր նախորդները, պիտի հպատակեցնի 3 թագավորներին։ Բարձրալի դեմ խոսքեր պիտի բարբարի, պիտի մարորեցնի բարձրալի սրբերին, պիտի կարծի փոփոխել ժամանակներն ու օրենքները, և դա պիտի հաջողվի նրան մինչև որոշ ժամանակ, ինչ որ ժամանակներ և ժամանակների կեսը։ Ատյան պիտի հավաքվի, պիտի փոխեն նրա իշխանությունը, պիտի ոչնչացնեն նրան, և իսպար կորստի մատնեն։
Եվ երկնքի տակ գտնվող թագավորությունն ու թագավորների մեծությունը տրվեց բարձյալի սրբերին։ Նրա արքայությունը հավիտենական արքայություն է, և բոլոր իշխանությունները պիտի ծառայեն և հնազանդվեն նրան։ Մասուր գրքի ասում է, որ բոլոր պետությունները, իշխանությունները, զորությունները պիտի հնազանդվեն։ Մենք գիտենք, որ այս պետությունները, իշխանությունները, զորություններ, թագավորություններ, այս բոլորը հրեշտակած դասերի անուններ են։ Եվ դրանք վերաբերում են և երկնային հրեշտակած զորքերին, և երկրային մեր պետություններին, և նաև ստորգետնի, այսպես ասեմ, հա, սանդրամետներ, որ ասում էին, այսինքն սատանայի հրեշտակած դասին, որոնց նույնպես Պողոս Առաքյալն էր կոչվում իշխանություններ և պետություններ։ Եվ այնպես, ինչպես որ ասվում եմ, նրա առաջ ծնրադրում եմ երկնավորները, երկրավորները և սանդարամետականները։ Եվ սրա մասին նաև խոսում է Հուդա Առաքյալ իր ընդհանրական նամակում, հստակ մեզ ցույց տալով, որ եթե որոշ ժամանակ, հա, անգամ Աստված դեռ համբերում է, Պողոս Առաքյալի խոսքն է, որ այդ համբերությունը մեզ ապաշխարության է մղում։ Որպեսզի չկրկնեմ առավոտ ինչ որ այս հատվածի մասին խոսեցի, ուզենամ առավել անդրադառնալ Պողոս Առաքյալի նամակին, որտեղ ոգևոր շնորհների մասին է խոսում, որի մեջ նաև մարգարեության շնորհի և կոնկրետ դնում է մեր իսկ հոգու փրկության ճամփորդության մեջ կարևորաբար օգուտ ստանալու և Աստծո համար այդ մեր ճամփորդության մեջ, մեր հատվածի համար ոչ միայն մեզ, այլ նաև ուրիշին օգուտ տալու վրա, որ ամբողջ այս Կորինթացիներին ուղված նամակի հիմնական շեշտադրումը եկեղեցու շինությունն է, այսինքն որ մարդը չպտի մտածի միայն իր մասին։ Նայք ժամանակակից կյանքը մեզ ավելի այդ գովածն է, որպեսի մենք մեր անձի մասին ավելի հոգտանենք, գնահատենք մեր անձը, մենք մեր մարմնի այսպես ավելի բարձր դնելու, մենք արժանի ենք սրան, նրան, հանգստի, հագուստի, ճոխբաների, և այդ գովածները հնարավորն է սնում են այս միտքը, որ դու քեզ խնամք տանելու, չգիտեմ, շատ ավելի այն մինիմալից ավելին անես, և հաճախ ուրիշները թող հարմարվեն քեզ, հերիք է դու չարչարվես, միգուցե դու քո մասին մտածիք, քեզ խնամք արա, և սրա այս խամտքի շուրջ շատ այսպես խորանալով աստիճանաբար տանում են անձնակենտրոնության, որտեղ իմ անձն է, ես սկսում եմ իմ էգոյի վրա բևեռվել, և եսասիրության բավական լուրջ այսպես հիվանդություն եմ ձեռք բերում հոգևոր։ Այնինչ քրիստոնեության սկզբունքը անձից դուրս մտածումն է, սեր, որը բխում է քո անձից դուրս, ինչպես Պողոս Առաքյալն է մեջբերում Քրիստոսին, առավել լավ է տալը, քան առնելը։ Հետևաբար այժմյան այդ առնելու գովազդի դեմ մենք պիտի միշտ տնենք Քրիստոսի գովազդը, որ ասում է, ակնհայտ գովազդ բառի համար, բայց քարոզը, խոսքը, հորդորը, որ ավելի շատ լավ է, ավելի հաճելի է, թե մեզ, թե ուրիշի, թե Աստծո համար, տալը, մեզանից կիսել տալը, մեր ունեցած ընդունակությունը բաշխելը, մեր ունեցած կարողության սահմանում ձեռք մեկնելը, ժպտալը, մխիթարելը, օգնելը, քաջացնելը, այսպես սատարել, չգիտեմ, քաջալերելը, աջակցելը, ուրախացնելը, կողքին նստելը, եղբայրանալը, կարճ մեր անձից դուրս գործելը, քան անընդհատ ինձը, այն ուրախի խնդիրը, չէ, դեպի միշտ քեզ, և գոնը, հա, դրա մեջ փորձում են հավասարությունը, ասում են, սղոցի պես գոնը, մին դեպի քեզ, մին դեպի ինձ ես։ Այս ընկալումը շատ կարևոր է, որպեսի մենք հիշենք, որ երբ տալիս ենք, Աստված մեզ ավելիով տալիս է, այնպես չի, որ մենք զրկված ենք մնում։ Եթե տվեցինք Աստծո խոսքի համաձայն, Քրիստոս ասում է, եթե իմ խոսքի համար, հա, ինձ համար զոհաբերություն արվեց, հարյուրապատիկն անգամ պիտի ստանանք։ Հետևաբար այդ ստանալու մեջ նաև պիտի մտնի այն, որ Աստված հստակ մեր այդ զոհաբերության հոգին տեսնելը, որը խոնարհության արտահայտություն է, շնոր է տալիս խոնարհներին, օրինակ հպարտներին չի տալիս, անվարտավաններին, գորոզներին չի տալիս, ինքնավստահներին չի տալիս, որոնք կարծում են, որ իրենք այնքան սուրբ են, որ կարող են Աստծուն հրամայեն, որ իրենց շնոր տա, այլ այնքան խոնար, որ ոչ մեկ են իրենց համարում, ինչպես ասվում է, հա, որդ են համարում, հողի մոխիր են իրենց համարում, ոչինչ են համարում, և Աստված իրենց ամեն ինչ կարող է դարձնել, և դրա համար Աստված բնակվում է խոնար սրտերում, և ասում ենք, Աստծո համար մեծագույն պատարակը խոնար հոգին է, խոնար հոգին ու սուրբ մաքուր սիրտ Աստված երբեք չի արհամարում, իր համար ամենաթանկ է սրտերն է։ Հետևաբար շնորհի մասին, եթե խոսելու լինենք, պիտի այսպիսի սրտից խոսենք, որ նոր հետո կանգ շնորհի էտապին։ Եվ դրա համար ասում են, երբարներ, չեմ ուզում անգետ լինեք հոգևոր շնորհների մասին։ Հա, գիտեք, որ մինչ հեթանոսներ էիք, ինչպես էիք գնում գալիս անխոս, անմռունչ,
անբարբար կուրքերի մոտ։ Ուստի հայտնում եմ ձեզ, որ ոչ ոք, ով Աստծո հոգով է խոսում, չի ասի, թե Հիսուս մեզովյալ է։ Եվ ոչ ոք չի կարող ասել Հիսուս Տեր է, եթե ոչ Սուրբ Հոգով։ Հենց սկզբից դնում է չափանիշ, որ եթե արդեն դուք իբրև այդպիսին Քրիստոսին ձեզ ընդունում եք իբրև տեզերական Տեր, Փրկիչ, հա, որ ոչ մի ուրիշ Տեր չեք ճանաչելու, ոչ մի ուրիշ մարդու Փրկիչ չեք կոչելու, մարդ կազմակերպություն, տերություն, կուսակցություն, հա, Փրկիչ չեք կոչելու, եւ միայն Քրիստոսը, ուրեմն դուք արդեն Աստծո Հոգու այցելություն ունեք ձեր մեջ, որովհետեւ առանց Աստծո Հոգու դա հնարավոր չի ասել, որովհետեւ Աստծո հակառակորդ Հոգին ձեզ չէր թողնում։ Եթե դուք ասում եք դա, ուրեմն արդեն անցել եք այդ էտապը, որ եթե սրտանց անկեղծ այդ հարտարությունը։ Եթե բար, ասում եմ, եթե Աստծո Հոգի կա իր մեջ, սպանեսը ինքը չի ասի, որ հա, ուրանում եմ Քրիստոսին, թող նզովյալ լինի Հիսուս։ Խորքում առաջին դարի քրիստոնյաներին, երբ ասում են, չէ, պաշտեք այլ կուրքի, չհրաժարվելով ձեր Հիսուսից, ասում են, միևնույն է, եթե մենք պաշտենք այլ կուրքի, դրանով արդեն նզովում ենք Հիսուսին, դրանով արդեն ուրանում ենք Հիսուսին, մենք այլ մեկը չունենք, մեր Աստված Քրիստոսն է։ Հետևաբար, կուզենամ հենց սկզբից այս Սուրբ Հոգուն կարում դիտարկենք հավատքի ճանապարհի մեջ, որտեղ շնորը, հա, այդ հավատքի որպես պտուղ մեր կյանքում Աստված աստճանաբար աճեցնում է, եւ տեսեք, ասում են, զանազան շնորներ թեև կան, հա, զանազանություններն է շնորը, տարբեր են այդ շնորները, բայց նույն հոգին է պարգևողը։ Եվ հետևաբար այդ նույն հոգին, եթե մենք ընդունում ենք, որ ինքը Աստված է, իսկ մենք ընդունում ենք, որ Աստուծո Սուրբ Հոգին անձ է, Սուրբ Երրորդության անձ է, Հայր, Որդի, Սուրբ Հոգի, իբրև Հայր Աստված, Որդի Աստված եւ Սուրբ Հոգի Աստված, որը կարող է մտածել, առաջնորդել, տրտմել, հա, այսպես հանդիմանել, հետեւաբար ինքը կարող է որոշել, ում շնոր կտա եւ ում չէ։ Եվ մենք չենք կարող Աստծո Սուրբ Հոգուց խլել դա, չենք կարող Աստծո Սուրբ Հոգուն ստիպել եւ ասել քո զորությունն է, որ իշխանության կվերցնենք, չի լինի այդպես։ Եվ դրա համար ասում են, նույն հոգուց է տրվում, նույն հոգին է տալիս։ Եվ թեև կան զանազան պաշտոններ, բայց բոլորն էլ տիրոջն են ծառայում։ Այս ամենակարևոր տողերից մեկն է, մեր շնորը ծառայում է տիրոջ փառքին, թե մեր փառքին։ Հաճախ մարդիկ, որ այս կաման շնորն ունեն, իրենց փառքին է դա ծառայում։ Եվ հաճախ կարող են ուրիշի հետ հարաբերության մեջ ասեն, դու այդ շնորն ունես, եւ մի տեսակ իրենք էլ հպարտանան, որ դու չունես, իրենք ունեն, եւ դրանով այո, դուրս է գալիս, որ Աստված չի փառավորում, ընդհակառակը, եղբայր սիրության ճգնաժամ է լինում, ես ինձ ավելի բարձր եմ դասում քեզանից, մեր եղբայր սիրությունը ճաքում է դրանից, ես եւ դու հեռանում ենք իրարից, որովհետեւ ես ինձ բարձր դասեցի, ես ու դու արդեն սրտի սառնություն ունեցում։ Եթե բար Աստված չեղավ մեր մեջ, որտեղ եթե մենք սիրով լինենք, այդ շնորն էլ չներ, Աստված մեր մեջ կլիներ։ Բայց հիմա դուրս է գալիս այդ շնորը Աստծո փառքի համար չօգտագործվեց, եթե շնոր էր դա։ Եվ դուրս է գալիս, որ դրանով մենք Աստծուն չծառայեցինք, այլ հակառակը։ Աստծո ծառայության միացած սիրո այդ գեղեցիկ միջավայրը քանդեցինք։ Եվ ուրեմն պիտի անդրադառնանք ծառայության համար անկանոն դա, թե չէ։ Եվ դրա համար Սենուդա Պատրիարքին եմ ես միշտ մեջ բերում, որ ասում է, եթե երբևէ Աստված քեզ շնոր տա, անմիջապես դրանից հետո խնդրիր, որ քեզ խոնարհություն տա, որ այդ շնորով չհպարտանաս, որ դա կարողանաս օգտագործել իբարս Աստծո եւ մարդկանց, հա, մեջ Աստուն հաստատելու։ Դրա համար ամենակարևոր տողը թերևս այս շնորների հանգամանքի մեջ սա է, որ բոլորն էլ տիրոջն են ծառայում, զանազան են այդ պաշտոնները, զանազան են շնորները, բայց պիտի ծառայեն տիրոջը։ Եվ ասում են, թեև կան գործելու զանազան կարողություններ, բայց նույնն է Աստված, որ գործում է ամեն բան ամենքի մեջ, աղբյուրը նույն Աստված է, բայց յուրաքանչյուրին տրված է հոգու հայտնություն, յուրաքանչյուրի հոգուտի համար։ Հետևաբար Աստված մեր հոգուտ ավելի լավ է գիտակցում, քան մենք ինքներս, եւ դրա համար մենք չէ, որ պիտի խնդրենք, օգենք, այլ ասենք, Տեր, դու ինչպես որ կուզենաս, այդպես առաջնորդելից, ինձ համար կարևոր է, որ քեզ ծառայեմ, ինձ համար կարևոր է, որ իմ հոգու փրկություն ունենա, եւ ինչ ճանապարհներով որ կտանաս, վախենալու կլինի ուրիշի համար կամ ինձ համար, վտանգավոր կթվա, թե այսպես կամ այնպես, ես դարն պատկերացրած երազած չէի լինում, բայց ես վստահում եմ իմ կյանքը քեզ, որովհետեւ մեզ պիսի գեղեցիկ
պատմություն կա։ Սուրբ Արսենիոս Մեծի եւ Մովսես այսպիսի սուրբ հայր կար։ Եվ ասում եմ Արսեն Մեծը թափես ուխտ էր արել, չէր խոսում։ Երբ իր մոտ գալիս էր իր աշակերտը չէր լինում, տեսնում էր միանգամից սուրը փակում է, հա։ Եվ ուզում են փորձել, որն է Աստուն ավելի հաճելի, հա։ Եվ ասում է մեկը, որ գնաց Արսենիոսի մոտ, որ դուրը այդպես փակ եղավ, եւ Արսենիոսը այդպես էլ չբացեց, հա, գնում է հայր Մովսեսի մոտ, եւ հայր Մովսեսը սիրով ընդունում է իրեն, եւ խոսում է, խրատը տալիս քաղցրությամբ եւ ճանապարհում է։ Եվ այդ հայրը, որ այդ մարդուն ուղարկել էր, մի տեսակ խնդրում է, որպեսզի Աստված իրեն հայտնի, ով էր Աստուն ավելի, հա, այսպես։ Եվ տեսնում եմ, որ երկուսն էլ Աստուն հաճելի են, որովհետև նա այդ լրության մեջ էլ Աստուն բանը կա, եւ ասում է, առաջինը տեսավ տեսիլքի մեջ մի տեսակ Մովսեսին, որը նավով նավներ եւ հրեշտակներն էին առաջնորդում այդ նավը։ Ասում է, երբ խնդրեց, որպեսզի Արսենիոսին ցույց տան, ասում է, տեսա, որ Սուրբ Հոգին էր առաջնորդում։ Եվ ասացին, երկուսն էլ հաճել էին, բայց Արսենը Աստծո հոգու ավելի մեծ այցելությունն էր։ Հետո որ այստեղ կարևոր կերպով վստահելն է հոգևոր առաջնորդության այն մարդկանց, ովքեր Աստծո հոգին իրենց մեջ ունեն։ Եվ մենք հավատում ենք, որ Սուրբ Եկեղեցին իր դավանաբանությամբ ամբողջ այդ երեք տիեզերաժողովներով, որտեղ Աստծո Սուրբ Հոգու առաջնորդությամբ սահմանեցին, ում պիտի հավատանք, ինչպես պիտի հավատանք, որ չշեղվենք ճանապարհից, այդ նույն Աստծո Սուրբ Հոգու առաջնորդությունը մինչև հիմա է այն ձեռնադրությունների միջոցով, որով ձեռնադրվում են հոգևորականները, այն մկրտությունների մեջ, որտեղ Աստծո Հոգու այցելությամբ մարդիկ, հա, վերստին ծննդյան դառնում են Աստծո զավակ, Աստծո Սուրբ Հոգու կնիքն են իրենց վրա ունենում միրոնի դրոշմով, եւ ամեն անգամ պսակի խորհրդի մեջ կլինի, ապաշխարության խորհրդի մեջ կլինի, հաղորդությամբ կլինի, եւ Քրիստոսի մարմինը եւ արյունը կգա, իրենց մեջ կբնակեցնի Քրիստոսին։ Այս բոլոր բանի մեջ մենք հստակ գիտենք, որ Քրիստոս ներկա է, եւ Աստծո Սուրբ Հոգով է առաջնորդվում մեր եկեղեցի տապանը, որը մեղքի ծովի մեջ Նոյի տապանի կրկնությամբ մեզ բոլորիս իր մեջ տանելով պիտի հասցնի փրկության նավահանգիստ, արդարություն երկնքի։ Դեռ Աստծո Սուրբ Հոգու շնորհների այցելությունը թող մեր միջավայրում հանապաստ լինի, կապ չունի ինձ, մեկ ուրիշիդ, բայց կարևորը Աստծո առաջնորդությունը մեր միջավայրում կա, փառք Աստծո, որ կա, եւ մենք վստահելով դրան ասում ենք. Ինչ է, որ ինձ թող քո փառքի համար լինի եւ քեզ ծառայի։ Օրհնյա լինեք Աստծո Սուրբ Հոգու շնորհներով։ Խաղաղությամբ գնաք եւ թող մեր Տեր Հիսուս Քրիստոս միշտ ձեզ հետ լինի։ Ամեն։